Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, գիտեք, այսօր մեր հայ առաքելական մայր եկեղեցին տոնում է խաչ վերացը, տաղավար տոներից 5-րդ տոնը, և մեր համար շատ կարևոր է այս տոնը, որտև խաչի հետ կապված, գիտեք, մեր մայր եկեղեցին խաչը և խաչալին նույնացնում է իրար հետ։ Եվ այս բանի համար խաչը մեր պաշտելի բանն է, որ մենք կարանք երկրպագենք խաչի առաջ, պաշտենք և պարծենանք, ոնց որ Պողոս առաքյալն է ասում, սիրելիներ։ Մինչև Աստծո խոսքի կարդալը հետաքրքիր մի վկայություն կուզենամ պատմեմ, որ երեք, երբ որ զրուցում ենք մեր սիրելի Տեր հայրերից մեկի հետ, հետաքրքիր վկայություն պատմեց, կարծես թե այս խաչ վերացի տոնի ընթառաջ, պատմեց, երբ որ ինքը ծառայության մեջ էր, այդպես մի մարդ մոտենում և հրավիրում է, որ իր կնոջ համար աղոթք անի, կինն էլ կույր է լինում, մի տատիկ, այսպես ասաց, ասեց մի տատի էր ու կույր էր, ասում է, երբ որ այդ մարդու հետ մենք գնացինք, որ այդ կնոջ համար աղոթք անեմ, հենց մտանք սենյակ, այդ կինը մինչև այդ բողոքում էր, որ տանջում են իրար, դևերը գալիս են, ոնց որ հասնում են իրա վրա, դադար չեն տալիս իրար, տանջվում էր այս խեղճը։ Ասում է, երբ որ մտա, ասում է, ես տեսակ ես, որ դու գալիս ես Տեր հայր, ու ասում է, ինձ տանջողներն էլ տեսան ու փախան, ասում է, այստեղից, Տեր հայրը գալիս հատուկ աղոթք անում, և ուզում է դուրս գա, ասում է, մի գնա, նորից գալիս են, հետ ականջում։ Այս Տեր հայրը աղոթք անում, ասում է, լավ, ոնց անենք, ինչ ճարանենք էլի, որ այս կինը հանգստանա, իրա ձեռքի խաչը տալիս է այս կնոջ մոտ, տալիս է այդ տատիկին, ասում է, այս խաչը ձեռքդ կպահես, ու լավ կլնի ամեն ինչ, ու թողնում գնում է, անցնում է երկար օրեր, այս ամուսինը չի գալիս, որ բան անի, հետո մի քանի օր անցնում, գալիս է, ասում է, խաչս բերեցիր, ասում է, չէ, այնքան լավ, այդ խաչը միշտ իր հետ քնում է, հելնում է, իրան նեղող չկա, ասում է, դե արի իրար հետ մի հատ խաչ սարքենք, փայտից խաչ են սարքում, ոծում է Տեր հայրը, ասում է, կտանես ես կտաս իրան, իմ խաչը նորից կտաս ինձ։ Այս վկայություն ինչ հետաքրքիր է, էլի, երբ որ լսեցի, ասում եմ, միշտ այն մարդիկ, ովքեր, որ այսպես կաղապարված բան ունեն, այս վկայությունը ինչի պատմեցի, հարյուրավոր, հազարավոր նման վկայություններ կան, բոլորիս հետ կապված, խաչի հետ կապված մանավանդ, խաչակնքելու հետ կապված և այլն։ Գիտեք, եթե որպես եկեղեցու զավակներ մենք մեզ էլ պտի համոզենք, որ գիտես խաչի զորությունը ինչ է կամ խաչակնքելը կարևոր է թե չէ, մենք ուրեմն մի քիչ ուրիշ ճամփով ենք գնում, բայց բազմաթիվ վկայություններ կա, սիրելի քույրեր, եղբայրներ, խաչի հետ կապված, և սա խելքից մտքից վեր բան է, և այս վկայությունները, երբ որ դնենք իրար կողքել, ոչ մեկը ոչ մեկին նման չի, և սա ցույց է տալիս մեր տիրոջ սխանչելի Հիսուս Քրիստոսի այս մեծ գործերը, որ իրոք զարմանալի բաներ է անում Աստված, որ մեր խելքով մտքով էլ չի անցնում։ Եվ մեր սիրելի Տեր հայրը նաև պատմել էր այս պատերազմի օրերին, երբ որ ամբողջ զորքը հավաքված և երբ որ անտառի մեջ պետք է գնային, իրա մեքենայի մեջ խաչը և հաղորդության այդ բանը դրված, տուփը դրված այդտեղ, ասում է, երբ որ կրակեցին, բոլորս տեսնում ենք, հեռացանք, ոնց որ զորքի վրա այդ արկը, ոնց որ գա զորքի վրա, մոտենա զորքին, մեկի ասում է, ճիշտ այդ պահին այդ արկ ուղղությունը փոխում գնում խաչի վրա, որտեղ մեքենայի մեջ խաչն ու բանն է դրված, ճիշտ այդ մեքենան ուրեմն պայթում ասում, ոնց որ խաչը ձգեր, սաղիս կյանքը փրկեց, այդ երևույթը եղավ։ Հիմա գիտեք, չհավատացող մարդը կասի, ադե պատահականություն էր, ադե մեքենային էին ուզում խփեին, ոչ թե ձեզ, բայց հստակ պատմում է իրանք որտեղ են, մեքենան որտեղ է, և անհնար է, էլի, որը տենց մի բան լինի։ Մենք հավատում ենք այս բանին, սիրելիներ, մենք հավատում ենք, որ Աստված շատ հրաշքներ է անում իրա խաչի միջոցով, և ամեն մեկս մեր կյանքի մեջ փորձարել ենք այս բանը և խաչի զորությունը։ Այսօր կարդալու ենք մի շատ ծանոթ տեղ, բոլորիս հայտնի տեղ, և մի փոքր միասին մտորենք այս խոսքի մասին։ Թվոց գիրք, 21-րդ գլուխ, 4-րդ համարից, պղնձե օձը։ Հովը լեռից մեկնելով կարմիր ծովը տանող ճանապարով շրջանցեցին Եդովմը, սակայն ժողովուրդը
հուսահատվեց ճանապարհին և սկսեց գանգատվել Աստծուց ու Մովսեսից և ասացին, «Ինչու՞ մեզ հանեցիր Եգիպտոսից, որ մեզ այս անապատում կոտորես»։ Ոչ հաց կա և ոչ էլ ջուր, մենք զզվել ենք այս խղճուկ սնունդից։ Ինչ էր տեղի ունեցել, սիրելիներ։ Աստված Եգիպտոսից, գերության լծից ազատել էր Իսրայելին, ժողովրդին, բերել էր անապատը, և տեսնում ենք, այս ժողովուրդը հուսալքվել էր, հուսալքություն էր, մոտը առաջ եկել։ Երբ որ կարդում է այս հատվածը, սիրելիներ, ես տեսա, որ ոնց որ մեր վիճակը լինի, շատ ա եղել, չգիտեմ դուք մտածել եք թե ոչ, ասում ենք, լավ, այս Իսրայելը չի հասկանում, Աստված այդքան հրաշներ անում, էլի տրտընջում են, հետո բռնացնում ենք, որ մենք ենք այդպես, մենք էլ ենք նույն բանը անում։ Այստեղ նստածներս, եթե մեր կյանքը քննենք, ինչքան օրհասական պահերից է Աստված մեզ պահում։ Բայց պահը գալիս, էլի դժգոհ ենք, էլի ոնց որ չբավարարվենք, ասենք, չէ, էդ էր Աստված, դու ոնց որ թողեցիր, ոնց որ այս բանը չես անում, սկսում են մեր տրտունջները։ Այս մանավանդ այս պատերազմի օրերից հետո շատ քուր եղբայրներ գիտենք ինչքան են տրտընջում, նեղված են Աստծո վրա, չեն կարողանում այդ հուսահատված վիճակներից դուրս գան, մտածում են, Աստված էլ ինչ պետք է աներ, որ չի արե, և իրանք այնքան մեծ մեկն են, որ Աստված պետք է վայրկյանական մեր ասածը աներ, որովհետև մենք Աստծուց ավելի լավ գիտենք իր ծրագիրը, քան Աստված։ Եվ այս Իսրայելն էլ տեսնում ենք, որ հուսահատվեց ճանապարհին։ Սիրելի քուր երեխաներ, երբ որ թույլ տանք հուսահատությունը մեր մեջ բուն դնի, հուսահատության հաջորդ քայլը տրտունջը Աստծուն և իր ծառաների դեմ։ Երբ որ տեսնում ենք մեկը Աստծունը անպատվում, Աստծո վրա է նեղվում, Աստծո ծառաների վրա է նեղվում, այս մարդը հույսը կորցրած մարդ է, հուսալքված մարդ է։ Եվ տեսնում ենք Իսրայելի մեջ էլ այս երևույթը ծանր վիճակի բերեց իրենց։ Եվ ինչ էին ասում, ոչ միայն Աստծո, այլ Մովսեսի վրա են նեղվում և ասում էին, ինչու մեզ հանեցիր Եգիպտոսից, որ մեզ այս անապատում կոտորես, ոչ հաց կա, ոչ ջուր, մենք զզվել ենք այս խղճուկ սնունդից։ Այդ խղճուկ սնունդը իրանց ասաց, սիրելիներ, իրանց կյանք էր տալիս, պահում էին, չէին մեռնում։ Եվ մեկ այլտեղ, որ կարդում ենք այդ նույն շորերով, որ դուրս էին եկել, այդ շորերն էլ չէին մաշվել, ոնց կարա այդքան ժամանակ նույն շորով մարդը մանգա չմաշվի, այսի Աստծո հրաշքն ու պահպանությունն ու ողորմությունն է։ Անցած քարոզին մեր քույրերից մեկը լավ ասեց, ասեց, «Այս բաժակը ոնց որ, բաժակը լցված այսքան, մենք այս լցված չափի համար չեն գոհանում Աստծուց, չենք ասում, Տեր, այսքան բան ես տվել ինձ, այսքան բան ես արել ինձ, այս քչի համար ենք նեղվում Աստծուց, որ այս քիչը չկա»։ Շատ սիրուն օրինակ վերեց։ Ու իրոք մենք որ նայում ենք, մենք նույն ձևի ենք տրտընջում։ Աստված առողջություն ա տալիս, կյանք ա տալիս, հոգում ա, դժվարությունների մեջով ենք անցնում, ոնց որ առաքյալն է ասում, նեղված ենք, բայց լքված չենք, հուսահատված չենք, ես չենք, չէ՞, մի օր փող ունեն, մի օր չունեն և այլն, ես չի հարցը, բայց Աստված այդ վիճակներից անցկացնում է, տանում է մեզ։ Ուրեմն Իսրայելը սկսեց դժգոհել և գանգատվել այն սննդի համար, որ Աստված երկնքից էր ուղարկում։ Ի՞նչ էր այդ խղճուկ սնունդի անունը, երկնային մանանա։ Երբ որ մարդը հուսալքվում է, Աստծո արած ամեն մի բանին անուն է դնում, Աստծո արածին սկսում է ուրիշ աչքերով նայել, սիրելիներ։ Եվ տեսնում ենք, որ Տերը ժողովրդին թունավոր օձեր ուղարկեց, որոնք խայթում էին մարդկանց, Իսրայելի որդիներից շատերը մեռան։ Է մինչև էդ էլ էին անապատում, օս չկար, էդ ոնց հիմա օձերը իհայտ եկան։ Ուրեմն, հետաքրքիր մի բան, երբ որ մենք հեռանում ենք Աստծուց, ընկնում ենք հուսահատության գիրկը, դժվարությունները, փորձությունները մեր գլխին ավելի կշատանան։ Այն, որ Աստված պահում է, մենք սկսում ենք տրտընջալ, Աստված կարա իր պաշտպանիչ ձեռքը անի, ասի, դե գնալը, տեսնեմ առանց ինձ ինչ ես անելու։ Եվ տեսնում ենք Իսրայելի մեջ անապատում սկսեցին կիզից օձեր դուրս գալ, որոնք ասում է խայթում էին մարդկանց, և Իսրայելի որդիներից շատերը մեռան։ Եվ գալով Մովսեսի մոտ ասեցին, «Մեղք են գործել, որովհետև չարախոսել ենք Տիրոջն ու քեզ,
մենք էլ ենք նույն մարդիկ։ Հենց Աստված թույլ է տալի, չարիքների մեջ ենք ընկնում, շատերս այդ պահին սթափվում ենք, հասկանում ենք, որ մեղք են գործել։ Եվ սկսում ենք մեղակալ Աստծո առաջ։ Մեղք են գործել, որովհետև չարախոսել ենք Տիրոջն ու քեզ։ Արդ աղոթիր Տիրոջը, որ նա մեր միջից վերցնի այս օձերը։ Մովսեսն աղոթեց Տիրոջը ժողովրդի համար, և Տերը ասաց Մովսեսին. Մենք երբեմն, երբ որ նեղության մեջ ենք, նեղության ժամանակ մեր ուզած ձևով ենք, որ ուզում Աստված միջամտի։ Իսրայելացիք ասում են, աղոթի թողես օձերը վերանան, Աստված վերցնի մեր մեջից։ Բայց հլը տեսնենք Աստծո լուծումը։ Աստված ասում է, դու մի օձ պատրաստիր, և այն դիր ձողի վրա, և երբ օձը մարդ խայթի և օձից խայթվողը նայի դրան, կփրկվի։ Մովսեսը պղնձե օձը պատրաստեց և այն դրեց ձողի վրա։ Եվ երբ օձը խայթում էր մեկին, նա նայելով պղնձե օձին կենթանի էր մնում։ Ամեն։ Ուրեմն, տեսնում ենք, որ երբ որ մենք աղոթում ենք նեղության ժամանակ ու մտածում ենք, այս ձևով Աստված լուծումներ տա, Աստված իրա լուծումն է տալի, սիրելիներ։ Ինչ արեց Աստված։ Ոչ թե օձերին վերացրեց, այլ Աստված միջոց տվեց, որ այդ թունավոր օձերի մեջ կարողանար Իսրայելը փրկվեր։ Այսօր, սիրելի քույրեր, եղբայրներ, մարդկության փրկության համար Հովհաննեսի ավետարանի մեջ կարդում ենք, ոնց որ ասում է Մովսեսը օձը բարձրացրեց անապատում, այդպես էլ մարդու որդին բարձրացավ, Քրիստոսը խաչի վրա մեր փրկությունը գործեց, սիրելիներ, այդ խաչի վրա արյունը թափելով, խաչը որպես զոհասեղան լինելով, տեսնում ենք, որ խաչի միջոցով Տերը սատանային ամոթապարտ արեց։ Ինչ էր տեղի ունեցածը, սիրելի քույրեր, եղբայրներ։ Մենք տեսնում ենք, այս Մովսեսը անապատում իր ուզած ձևով օձը չբարձրացրեց, այլ Աստծո ասած ձևով։ Եվ զորությունը ոչ թե այդ օձի մեջ էր, այլ զորությունը Աստծո խոսքին վստահելու մեջ էր, որովհետև Աստված էր ճարը, միջոցը ցույց տվել, որ ում որ խայթ էր, ինքը պետք է այդ օձին նայեր։ Շատ քույրեր, եղբայրներ, երբ որ Աստծո խոսքը կարդում են, որտեղ հանդիպում են օձ, մտածում են դա սատանանն է։ Բայց սիրելի քույրեր, եղբայրներ, Աստվածաշնչում, երբ որ կարդում ենք տարբեր տեղեր, 7 տեսակ օձերի մասին է մեջբերում ավետարան Աստծո խոսքը։ Օրինակ մի տեղ Հիսուսը ասում է, «Միամիտ եղեք աղավնիների պես և խորագետ օձերի նման»։ Տեսեք, եթե սատանան օձը բան ինչի է տենց մեզ օրինակ տալիս, և նման շատ դեպքեր կա, շատ օրինակներ կա։ Ուրեմն տեսնում ենք, որ այստեղ ոնց որ Աստված է պատվիրում այդ պղնձե օձը բարձրացնեն, տեսնում ենք, որ մեր Տերն էլ, երբ որ խաչի վրա էր, խաչի վրա բարձանալով, մենք նայելով, մենք հավատ տածելով այդ դեպքին, մենք այսօրվա մեր կյանքը նորոգվում ու փոխվում է։ Ինչ է տեղի ունեցել։ Խաչելությունը երբ տեղի ունեցավ։ Երբ որ գնանք 2000 քանի տարի հետ, ինչ ենք տեսնում, հանդիպում ենք Քրիստոսի խաչելությանը։ Եվ քրիստոնեաներիս համար սա շատ կարևոր է։ Ոչ թե այս օթի մեջ ինչ որ Աստծո եմ հավատում անպատկերացնելի, չգիտեմ ինչ, այլ ես իմանալով, որ այսքան տարի հետ, երբ որ գնամ, իրական դեպք է կատարվել, փաստ է կատարվել, այ ես հավատք տացելով այդ փաստին, այդ դեպքին, իմ կյանքը սկսում է նորոգվել ու փոխվել, ինձ սքանչելի է, և սա հավատքով սիրելիներ։ Ուրեմն, եթե ես չհավատամ, որ Աստված իրա որդուն, միածին որդուն ուղարկեց աշխարհ, ասում է, որպեսզի ով որ նրան հավատա, չկորչի, այլ փրկվի, ճիշտ էս հավատքով, այսօր մեր ամեն մեկի կյանքը նորոգվում է, որ մենք հավատում ենք խաչի վրա Քրիստոսի կատարած փրկությանը։ Տերը թող մեզ զորացնի, որ մենք, սիրելի քույրեր, եղբայրներ, այս խաչի վրայի կատարված դեպքը, այս իրական դեպքը, այս փաստը մեր կյանքի մեջ ամրանա, մեր կյանքի մեջ հաստատվի, որ մենք ոչ թե հասկանանք, որ ինչ-որ ստից իրականություն է կատարվել, այլ ճշմարտացի մի դեպք է կատարվել, որ Հիսուս Քրիստոսի խաչի միջոցով Աստված ուրիշ ճանապարհ չտվեց, միակ փրկությունը, միակ ճանապարհը Հիսուս Քրիստոսի խաչի միջոցով է, սիրելիներ։ Եվ այսօր շատ ցավում ենք, ցավով ենք նայում, և մանավանդ առաքյալն էլ ասում է, ցավով եմ ասում Քրիստոսի խաչի թշնամիների համար, որոնց վերջը ասում է կորուստը։ Տեսեք, այսօր շատ շատերը
մեզ մեղադրում են մի քանի մեղադրանքների մասին էլ կուզեմ դարձյալ խոսել, ասում են ինչու է խաչակնքում, Աստվածաշնչում ոչ մի տենց դեպք չկա խաչակնքելու մասին։ Տերտուղիանոս երբ որ խոսում արդեն երկրորդ դարից սկսած գրում է գրություններում, որ Քրիստոսի աշակերտները խաչակնքում են, եւ մենք գիտենք անգամ որ առաջի դարից սկսած էս դեպքը կար, փաստը կար, եւ մեր եկեղեցու վարդապետներից մեկը շատ խանչելի ասում, ասում է Աստվածաշնչում լավ, ոչ միտեղ գրած չի խաչակնքելու մասին, բայց գրած էլ չի, որ խաչակնքելը սխալ է, ինչի ենք վատ լինում, բայց մենք գիտենք դա ինչի է կարևոր, եւ խաչակնքելը, երբ որ մենք խաչակնքում ենք, մենք դավանում ենք Տիրոջը, եւ սա կարևոր բաներից մեկը, մեկն է մեր համար նաև, եւ խաչակնքելը նաև տեսանելի դավանանք է։ Քրիստոսը ասեց, ով որ մարդկանց առաջ ինձ ուրանա, ես էլ իմ հորս առաջ եմ ուրանալու։ Եվ եթե մարդիկ կան ամաչում են խաչակնքվելուց, ասեն, վայ ամոթա, կծաղրեն, կծիծաղան բան, ուրեմն մենք չենք կարողանում Աստծուն դավանել, չենք կարողանում Աստծուն փառավորել։ Այո, շատերը ասում են, դա ձևական սովորություն է։ Ո՞վ ասաց, որ ձևական սովորություն է։ Եթե ես մի բանը հավատքով Աստծո առաջ եմ անում, իմ համար ձևական սովորություն չի։ Կամ մեզ մեղադրում են խաչը պաչելու մեջ։ Ես ոչ, ասում են, դուք այդ նյութն եք պաշտում։ Եվ դարձյալ մեր եկեղեցու վարդապետներից մեկը շատ լավ էր ասում, ասում ոչ թե մենք նյութն ենք պաշտում, այդ նյութի մեջի հյութն ենք պաշտում, Քրիստոսին ենք պաշտում։ Ասում է, որ մեկը իր մայրիկի նկարը համբյուրում է հոչեղա, որ դարձավ թղթապաշտ, թուղթն է պաճում։ Չէ՞ որ ինքը հոգով այդ նկարի միջոցով կապնվում է, հիշում է այդ լավ ապրումները, կապնվում է իր ծնողի հետ։ Մեր համար էլ խաչելությունը, խաչելության տեսարանը, Քրիստոսի խաչը, որ առաջ մահվան գործիք էր, մեր համար դարձավ փրկության գործիք։ Այն զենքը, որ չարը հնարել էր մարդկանց սպանելու համար, Աստված արյուն թափեց, սրբացրեց եւ դարավ քրիստոնյաներիս հաղթության նշանը։ Դրա համար առաքյալը ասում է, Քրիստոսի երկրորդ գալստից առաջ հաղթության նշանն է երևալու։ Խաչն է, մենք հավատում ենք, որ դա խաչն է, սիրելիներ, խաչի նշանը պիտի երևա, եւ այն մարդիկ, ովքեր ուրացել են, եւ այն մարդիկ, ովքեր անհիմն մեղադրանքներ են արել, ես հավատում եմ, որ պիտի իրանք ամաչեն այս բանի համար։ Ուրեմն մեր համար պետքա կասկած չլինի, որ խաչը, սիրելիներ, դա մեր փրկությունը, խաչի վրա Աստված կատարեց, եւ խաչը, ոնց որ Պողոս առաքյալն է ասում, պարծենում եմ, չեմ ուզում ոչ մի բանով պարծենամ, ապա միայն մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի խաչով։ Եվ մեկ այլ տեղ էլ առաքյալը ասում է, աշխարը այս խաչով խաչված է ինձ համար, ես էլ աշխարի համար։ Ուրեմն խաչի խորուրդը շատ խորն է, սիրելիներ, եւ մեր հավատքից կախված ինչքան մենք Աստծուն կսիրենք, ինչքան մենք հավատքով կմոտենանք, ամբողջ Աստծո խոսքի մեջ հին ուխտից սկսած խաչի խորուրդը արդեն մեր համար շատ-շատ բաներ կբացվի, կիմանանք եւ կհասկանանք ճշմարտությունը ինչը։ Ուրեմն Տերը թող մեզ զորացնի, որ այս տոնի արդիվ մենք հիշենք, որ Քրիստոսի խաչով մեր փրկությունը եղավ, սիրելիներ, եւ այս խաչը Աստծո զորությունն է, եւ խաչի վրա մեր մեղքերը գանվելով Աստված ջնջեց այդ պարտամուր հակը, սիրելիներ։ Տերը թող զորացնի մեզ, օգնի մեզ, որ մեր համար Քրիստոսի խաչը միշտ հաղթության նշան մնա, եւ մենք չամաչենք այդ խաչը Աստծով կրելու, ոնց որ Տերը ասեց, ով որ իր անձը չուրանա, խաչը չվերցինի, ամեն օր իմ հետևից չգա, ինձ արժանի չի։ Տերը թող միշտ մեզ սիրով այդ խաչը կրելու շնորհը տա, իր անվան ու փառքի համար, ամեն։